Երանի այն մարդուն, որի մեղքը Տերը նկատի չի առնում։ Արդ այս երանությունը վերաբերում է թլփատվածներին, թե նաև անթլփատներին։ Ասում ենք, որ հաւատն Աբրահամին արդարություն համարվեց։ Արդ ինչպե՞ս համարվեց։ Թլփատություն ընդունելուց հետո, թե անթլփատ վիճակում։ Ոչ թե թլփատությունից հետո, այլ անթլփատ վիճակում։ Եւ թլփատությունն ստացավ իբրեւ նշան, իբրեւ կնիք անթլփատ վիճակում ունեցած հաւատի արդարության, որպեսզի նա հայր լինի բոլոր նրանց, ովքեր առանց թլփատված լինելու հաւատում են, որպեսզի այդ նրանց նոյնպէս արդարություն համարուի, եւ նաեւ հայր լինի թլփատվածների, նրանց համար, ովքեր ոչ թե սոսկ թլփատված են, այլ ընթանում են նոյն հաւատի հետքերով, որ մեր հայր Աբրահամը ցուցաբերեց անթլփատ վիճակում։